But if this card is strong, make a step to Patras to like Martuk Ned, control him, make a trick to rank of Kerin. Եվ այսօր վարչապետ աշխատող անձի կողմից մեզ պարտադրված քաղաքապետը, որ նախկինում Կարինկաներ, Կարաներ, Սուպերմամաներ, ով կարմիր շորտներ կերքսում, ներքնազգեստ ներհակնում ժանյակավոր և ցանցավոր զուգագուլպաները, որ հայ տղամարդուն ոչ հարիր է, և ավականին է այստեղ, կուզեք ընդդիմադիր կամ դիմադիր, ինչպես ասում են, սակայն ես գտնում եմ, որ Երևանում տեղական ինքնակառավարման մարմինը ապացուցեց, որ ինքը անմեղսունակ է և անգործունյա, որովհետև այսօր պատասխանատվության պետք է կանչվեր Արարատ կոչվող Խաչիկյան անձը, կոմունալի վարչության պետը, որ իր պաշտոնավարման երկրորդ ամսից սկսած բացի այն, որ բարձր աշխատավարձ է ստացել, նաև ստացել է 840 հազարական դրամ պարգևավճար։ Ինչի համար, ով ավականուն ինչ-որ երեք նայում էի և այս մանկապարտեզի ներկայացուցիչներից որևէ մեկը համարձակություն չունեցավ պարոն քաղաքապետ աշխատող անձին հարցնելու, ով է վերականգնելու Երևան համայնքին Արարատ Խաչիկյանի կողմից հասցված վնասը, ինչու համար ենք մենք այդ անձին տվել պարգևավճար, ինչու համար ենք տվել բարձր աշխատավարձ, կրտսեր, առաջատար աշխատողներ, գործավար, ծառայողական մեքենա, երբ ամբողջ ամռան ընթացքում նա մեզ ողողեց գարշահոտությամբ, աղբի ու կեղտի մեջ ապրեցինք, և պարզվեց, որ բոլոր տենդերներն էլ աղբարգերի վերաբերյալ հաղթել է հենց նրա քրոջ որդուն կպատկանող ընկերությունը։ Այստեղ կոռուպցիոն մեծ հոտեր են գալիս, և պարոն քաղաքապետ աշխատող անձը իր գրպանային ընդդիմության և հենց ոչ գրպանային դիմության հետ այս հարցին չանրադարձան, նրանց միայն հետաքրքրում էր պարգևավճարները և Երևան քաղաքի բյուջեն, թե ինչպես են լվանալու 2020 թվականին։ Իսկ այդ դուք երկրորդ անգամ եք կրկնում ընդդիմության, երկրորդ անգամ եք խոսում ընդդիմության մասին, այսինքն չկա ընդդիմություն քաղաքապետարանում։ Իհարկե չկա ընդդիմություն քաղաքապետարանում, որովհետև եթե լիներ ընդդիմություն, ամենայն պատասխանատվությամբ հայտարարում եմ, բազում անգամներ դիմել եմ ընդդիմադիր համարող, իրենց համարող ֆրակցիաների և անդամներին և ղեկավարներին, որովհետև Երևանի ավականու կանոնադրիր օրենքի համաձայն յուրաքանչյուր երևանցի, եթե ունի ավականու նիստի օրակարգում ներգրաված հարցերից որևէ մեկի կամ մի քանիսի առնչությամբ առաջարկ, հարց կամ խնդիր, ապա իրավունք ունի ներկա գտնվելու ավականու նիստի։ Բացի այն, որ Երևանի գործող քաղաքապետը վախեցել է և միշտ մերժել է իմ դիմումները ավականու նիստին ներկա գտնվելու, նույնպես և ընդդիմադիր կոչվող ֆրակցիաների և ղեկավարները և անդամները սարսափել են, որ հանկարծ ես Երևանի ավականու նիստերում պարոն քաղաքապետ աշխատող անձի հետ նույն նիստում գտնվեմ միաժամանակ։ Սա ենթադրում եմ և սա գալիս է նաև ապացուցելու, որ այսօր Երևանում տեղական ինքնակառավարման մարմինը գործում է Խամաճիկի մարիոնետային կառուցվածքով, այստեղ վարչապետ աշխատող անձի կողմից, որովհետև նրանցից որևէ մեկը Երևանի ավականու 3 տեղի ունեցող նիստում չհարցրեց, թե այս վերգետնյա անցումը, որ ծախսել եք շուրջ 44 միլիոն դրամ մի քանի օրվա համար և կառուցել եք այս մետաղական կոնստրուկցիայով 44 միլիոն դրամով, մի քանի օր հետո քանդելու եք։ Այս են դրա մասին ամենօր վրայերթերի պատճառով մենք զոհեր ենք։ Ցանկանայի հենց դրա մասին խոսենք, ասում են, որ օրինակ հաշմանդամները չեն կարող օգտվել, և այսինքն ինչ կասեք սրա մասին։ Եկեք հարմարեցնենք Երևանը բոլոր քաղաքացիների համար և հարմարեցնենք նաև հաշմանդամություն, և ես չեմ ասի հաշմանդամություն, այլ կասեմ շարժողական որևէ խնդիր ունեցող, որովհետև պահի տակ կարող է ես էլ ընկնեմ ոտքս կոտրել, և ես էլ այդ պահին լինեմ հաշմանդամ, պետք է հարմարեցված լինի յուրաքանչյուրիս շարժումը ապահովելու համար, բնականոն մեր երթևեկը ապահովելուն։ Մենք այսօր Երևանում ունենք բանուկ փողոցներ, եթե չգիտեն, բոլորը կարող եմ քարտեզով իրենց ցույց տալ և հստակ մի քանի անգամ ցույց եմ տվել և եթերներով և դիմումներով, և ասել եմ, որ այս հատվածներում հետիոտնային գծանշանները բավարար չեն, որովհետև այնտեղ լուսացույցեր չկան և վերգետնյա անցումներ են անհրաժեշտ, որպեսզի մեր քաղաքացիների անվտանգ երթևեկը բարելավեն։ Մինչդեռ նրանք չեն ամաչում և 44 միլիոն դրամ ընդամենը 7 օրվա համար են ծախսում։ Սա հայտարարություն է։ Ասում էին, որ Երևանը վերածվելու է հեքիաթային քաղաքի վերածվելու։ Դուք տեսնում եք այստեղ հեքիաթային ինչ-որ բան։
իհարկե հեքիաթ։ Բացի այս երկաթե կամուրջից որևէ նոր բան տեսնում եք։ Այստեղ տեսնում եմ 750 000 դոլար ծախսելու հեքիաթը, գումարը լվանալու հեքիաթը։ Մենք ունենք քաղաքացիներ, ովքեր ապրում են սահմռկեցուցիչ անմարդկային պայմաններում։ Կեսաթոշակառուն, երբ որ ես մի քիչ առաջ քայլում էի, 4 հոգի, 3-ը տատիկ, 1-ը պապիկ։ Ձերքը մեկնում է կեսաթոշակառուն եւ ասում է՝ «Բալես 50 դրամ տուր, բուլկի առնեմ ուտեմ»։ Այս այ հեքիաթը, որում ապրում է այսօր մեզ պարտադրված իշխանությունը։ 20 տարի որ այդ հեքիաթը չկա։ Հիմա տեսեք, այո, 20 տարի, եթե դուք մերժում էիք, որևէ մեկը, եթե մերժել է ինչ-որ մեկին, ուրեմն այսօր պետք է լիներ այլ իրավիճակ։ Այսօր պարգևավճար որևէ մեկը չպիտի ստանար։ Պետք է նույնիսկ նրանք աշխատավարձից հրաժարվեին, գոնե մի քանի ամիս այդ գումարները ուղղեին երկրում ապահովելու բարեկեցություն։ Շարքային քաղաքացու կյանքում պետք է լինել։ Շարքային քաղաքացու կյանքում պետք է արձանագրվել փոփոխություն։ Եթե շարքային քաղաքացու կյանքում փոփոխություն չի եղել, եւ միայն հեքիաթը, այս հեքիաթը ապահովում է մի քանի քայլ արած ԼԳԲՏ ներկայացուցիչների կյանքում, ապա սա ես ձեզ վստահեցնում եմ 2020 թվականին մեր միակ ակնկալիքն է, որ Հայաստանի Հանրապետությունը, համայն հայությունը համախմբվելու է և բացելու է իր աչքերը ու ասելու է, որ մենք իրականում պատրաստվում ենք հեղափոխություն։ Իսկ հեղափոխությունը գալու է իր բոլոր օրինական կանոններով, մերժելու է և դատապարտելու է այն ամենը, ինչը որ բողոքի ալիք էր բարձրացնում։ Նրանք բոլորը պետք է կանգնեն դատաստանի առաջ, իսկ դրանից հետո արդեն համապատասխանաբար երկրում պետք է իրականացնենք բարեփոխումներ, որտեղ կեսաթոշակառուի թոշակը պետք է առնվազն 100%-ով բարձրացվի։ Ուսուցիչը, բժիշկը, շինարարը, գիտնականը պետք է գնահատվեն ըստ արժանգույնի։ Մշակույթի գործիչը պետք է ունենա իր վաստակը։ Այսօր մեզ բաժանել են սևերի եւ սպիտակների։ Այսօր արհեստական օրակարգեր են մցնում։ Այսօր պատաբանում են մշակույթում, գիտության մեջ իրենց վաստակը, իրենց ներդրումը ունեցող անձանց։ Իսկ ինչ են արել այդ պատաբանողները։ Բացի 200-ական դրամ վերցնելով, սրան նրան մրելով, ինչ է արել նախկինում լրագրող աշխատած, այսօր վարչապետ աշխատող անձը, ով ըստ օթում կախված լուրերի նախկինում գումար էր վերցնում, որպեսզի տվյալ չինովնիկի կամ օլիգարխի մասին չգրեր։ Իսկ հիմա էլ գումարը վերցնում է, որպեսզի գրի։ Ինչ են ենթադրում։ 2020 թվականը լինելու է հեղափոխական տարի, պետք է համախմբվենք բոլորս, համախմբվենք, որպեսզի իրականում երկրում տեղի ունենա հեղափոխություն։ Ամենայն լավատեսությամբ ես մաղթում եմ, որպեսզի այս վատ երազը հնարավորինս շուտ ավարտվի, վավ է խափենք մեր երկրում, մեր քաղաքացիներին, և կեղծ հեքիաթներով, կեղծ ժպիտներով խափենք ու ուղիղ եթերներ մտնենք, ասենք, գիտեք ինչի անալի է, այս հաշվետվությունը արեցինք, այն հաշվետվությունը արեցինք։ Ոչ, իրականում պետք է արձանագրվի փոփոխություն։ Եթե չկա, մենք համախմբում ենք և մերժում ենք հենց իրեն։